Ըստ էության այս այցը, որը շատ կարևոր է, շարունակությունն այն պրոցեսների, որը ըստ էության մեկնարկեցին 2022 թվականին Պրահայում իմ և նախագահ Էրդողանի միջև տեղի ունեցած առաջին հանդիպումով, որից հետո հատուկ ներկայացուցիչների միջև երկխոսություն սկսվեց Հայաստանի և Թուրքիայի միջև, որից հետո նաև արտաքին գործերի նախարարների միջև և արդեն արտաքին գործերի նախարարությունների միջև ակտիվ շփումներ սկսվեցին, նաև նախորդ տարի Թուրքիայի նախագահի հետ հանդիպում տեղի ունեցավ Նյու Յորքում։ Այս ընթացքում մի քանի հեռախոսային խոսակցություններ ենք ունեցել և իհարկե սա շատ կարևոր հանգրվան է։ Ես պիտի ասեմ, որ մինչև վերջին շրջանում ինչ է փոխվել Հայաստանի և Թուրքիայի հարաբերությունների միջև։ Առաջին հայացքից ոչ շատ շոշափելի, բայց իմ կարծիքով շատ էական բան, որովհետև եթե մի քանի տարի առաջ, եթե մեզ պետք լիներ ճշտել այս կամ այն հարցում Թուրքիայի դիրքորոշումը, բացի հրապարակային հայտարարություններից, և Թուրքիան ուզենար այս կամ այն հարցում ճշտել Հայաստանի Հանրապետության դիրքորոշումը որևէ հարցում, կարծում եմ երկուստեք պետք է դա փորձեինք պարզել երրորդ երկրների միջոցով, բայց շատ կարևոր եմ համարում, որ արդեն բավական երկար ժամանակ մենք Թուրքիայի հետ ունենք ուղիղ հաղորդակցություն և սա կարծում եմ շատ էական և կարևոր պայման է, որ մենք կարող ենք մշտապես հաղորդակցության մեջ լինել և փորձել որոշակի օրակարգեր ձևավորել, քննարկումներ ունենալ։ Ես նկատի ունեմ ոչ միայն այն հանդիպումները, որոնք երկկողմ մակարդակում պաշտոնապես տեղի են ունենում, այլև եթե չասենք ամենօրյա, այնուամենայնիվ շարունակական և մշտական աշխատանք, ինչը չափազանց կարևոր է։ Ինչ բովանդակություն կունենա այսօրվա այցը, իհարկե, ի տարբերություն նախորդող շրջանի, հիմա Թուրքիայի հետ մեր շփումները շատ ինտենսիվ են, այնուամենայնիվ տարածաշրջանի և միջազգային զարգացումները իրենց ծավալով շատ ավելի մեծ են, և ես կարծում եմ, որ առաջին հերթին այս այցը իմ դիտանկյունից և իմ պատկերացմամբ մեզ համար լավ հնարավորություն է, որպեսզի մենք Հայաստանի Հանրապետության դիրքորոշումները, այդ դիրքորոշումների նրբությունները, առանձնահատկությունները և լուծումների մասին պատկերացումները հնարավորություն ունենանք ամբողջական ներկայացնել Թուրքիայի մեր գործընկերներին։ Իհարկե, նախագահ Էրդողանի հետ առանձնազրույց կունենանք այս թեմայով, մեր գործընկերները իրենց գործընկերների հետ ընդլայնված կազմով քննարկումներ կունենանք և դա շատ կարևոր է, որը միարժեքորեն որոշակի ազդեցություն կունենա հետագա իրադարձությունների զարգացման վրա և համոզված եմ նոր խթան կտա Հայաստան-Թուրքիա հարաբերություններին։ Հաջորդ առանձնահատկությունը, որի մասին ես ուզում եմ խոսել և դա եղել է միշտ մեր պատկերացումներում, այնուամենայնիվ միջպետական հարաբերությունների համատեքստն է առաջին հերթին այս այցի հիմքում ընկած։ Ես արդեն բավականին երկար ժամանակ մի բան եմ նկատել և եթե չեմ սխալվում, մի տարի առաջ կամ գուցե գործընկերները հիշեն, տարի ու կես առաջ կամ երկու, ինչ որ մի ժամանակ առաջ։ Ինչու եմ նշում, որովհետև այն ինչ որ ինչի վերաբերյալ դիտարկում արել եմ, այդ նույնը ինձ էլ է հատուկ եղել և ես տարբեր թղթերի հետ աշխատելու ժամանակ նկատեցի, որ մենք այս հարաբերությունները պարտավոր ենք ձևակերպել որպես Հայաստան-Թուրքիա հարաբերություններ, որովհետև մեր խոսույթում ես էլ, մենք էլ հիմա էլ գուցե հարցազրույցներում, հայտարարություններում և այլն անդադ ասում ենք հայ-թուրքական հարաբերություններ, հայ-թուրքական հարաբերություններ, բայց ես կարծում եմ, որ այս փուլը, որը սկսվել է և որի շարքում է այսօրվա իմ այցը Հայաստան-Թուրքիա հարաբերությունների օրակարգին վերաբերելի այց է եւ այցը վերաբերվում է Հայաստան-Թուրքիա հարաբերություններին եւ սա շատ կարեւոր առանձնահատկություն է եւ ես կարծում եմ, որ պետք է ընդգծել նաեւ, որ քանի որ ըստ էության մենք հարաբերությունները սկսել ենք զրոյական կետից, պայմանական այդպես ասենք, այդպես չի, հիմա եկեք էդ էլ ասենք, այնպես չի, որ Հայաստանի եւ Թուրքիայի ներկայացուցիչների միջեւ շփումներ տեղի չեն ունեցել, այդ շփումները եղել են, իհարկե նման ինտենսիվությամբ չեն եղել, բայց այդ շփումները եղել են թե 90-ականների սկզբին, թե ավելի ուշ, թե 2000-ականներին եղել են նաև հայտնի դիվանագիտական ջանքերը որոշակի կարգավորում բերելու հարաբերություններում, բայց այնուամենայնիվ, քանի որ ըստ էության իրենք հետագա զարգացում չեն ունեցել, մենք մոտավորապես 2022 թվականին էլ հիմա էլ եթե հաշվի առնենք, որ դիվանագիտական հարաբերություններ չունենք հաստատված, մեր սահմանները բաց չեն եւ այդպես շարունակ, ըստ էության մենք միջինացված մի զրոյական կետի կամ մեկնարկային միջակայքում ենք գտնվում եւ ինչու եմ սա ասում։ Սա ասում եմ կիսելու ձեզ հետ իմ պատկերացումը, որ ըստ էության նոր հարաբերություններ հաստատելու հնարավորություն է եւ նոր հարաբերություններ հաստատելու օրակարգ է այս ամենը։